Ախորժակ գրգռող թարմհացի բույրը տարածվում է գյուղով մեկ, փռում աշխատանքային եռուզեռը, հաստոխները տղամարդիկ են։ Հայկ Բալոյանն է ընդգծում օրելինում, երբ այս փոքրիկ փռից մոտ 300 հաց է դուրս գալիս, մատակարարման շրջանակը փոքր չէ։ Մեր գյուղի բանակցությունը գյուղում հողա, մագյան մեր տղերքին որտեղ ինչքան հաց պետքա ուղարկում ենք թխումուկ ուշում, ամեն օր աշխատում ենք, ամեն օր։ Մեզ մի հատ էլ փռուն ենք ստեղելի, Սամանամերձ այս բնակավայրում յուրաքանչյուրը գիտի իր անելիքը, համախմբված ու կազմակերպված են իրականացնում թիկունքային աշխատանքները, իսկ առաջնահերթ խնդիրը դիրքերում կանգնած մեր հայորդիներին աջակցելն է, նշում է Ռաֆիկ Գրիգորյանը։ Պարապ մարդ չկա, լողջին ամեն մարդ իրան հանրահայական տված գյուղապետի կողմից, բանակը մեր հրամանատարի կողմից, տրամադրությունները մարտական նպատակն էլ հաղթանակ։ Մենականակ երեխաներ են տեղահանված, սաղ տղամարդիկ գյուղումն են, դաժե ինվալիդ մարդել ունեն գյուղումը, որ կարար կենար էլ չկյացալ չի, իմացել է գյուղում։ Մեր արդյունեն էլ հենն մորովագագա շարված։ Հենց այդ արձիվներն են հոկտեմբերի առաջին օրերին կասեցրել դեպի Մռավի գագաթ թշնամու առաջխաղացումը։ Ադրբեջանա-թուրքական զորախմբերը բազմաթիվ կորուստներ տալով փախուստի են դիմել, սակայն թիրախիտակ առել հաթերքը։ Գրեթե ամեն օր հրթերակոծվում է գյուղը, համայնքի ղեկավար Վարդան Գրիգորյանն է մանրամասնում։ Ահագին հրետակոծել են մոտ 100-ից մոտ սնարյա դանգյալ գյուղի վրա, երկու հատ վիրավոր է եղել, զոհեր չի եղել, տներին ահագի վնաստվել։ Ամեն օր համարյա խփում են գյուղին, ու արդեն հարմարվել ենք, պատսպարվում ենք, տեղեր ունենք սարքած։ Երեք երեկոյան էլ հրկի զողարկերով են խոցել համայնքի անտառապատ տարածքը։ Գյուղացիների պնդմամբ այդ կերպ թշնամին ցանկանում է խուճապի մատնել այս զորակի խաղաղ բնակիչներին։ Նրանց մտահղացումը սակայն չի գործել նույնիսկ գյուղում մնացած կանանց շրջանում, համոզում է Հաթերքի տեղամասային հիվանդանոցի բժիշկ Սվետլանա Խաչատուրյանի խոսքից։ Առաջ օրերը մի քիչ վախենում ենք, բայց վարմը տղեկի իրանց երոցությունը ցույց ու տվամուկ վխիլի պանչ ունենք։ Հյուսիսային դարպասում կանգնած մեր հայորդիների թիկունքը հուսալի ապահովողներից են հաթերքցիներն ու օտարապերում հաստատված նրանց համագյուղացները, կապը պինդ է, օգնություն անգնահատելի։ Գենադի Երեմյան, Հայկ Բաբայան, Անդրանիկ Գրիգորյան, օր։